Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար։ Գիտեք, որ մենք ըստ էության նախապատրաստվում ենք արտահերթ խորհրդանական ընտրությունների և քաղաքական իրավիճակները հասկանալիորեն աշխատանքի և տրամադրությունների վրա որոշակի ազդեցություն են ունենում, և ես ուզում եմ հուսալ, որ այս ընթացքում կառավարությունը իր աշխատանքի տրամաբանությունը չի փոխի, այլ ընդհակառակը ավելի ինտենսիվ և արդյունավետ պիտի դառնան մեր աշխատանքները, որովհետև այո, նախընտրական փուլ ենք թևակոխելու, բայց մյուս կողմից այս ժամանակը պետք է արդյունավետ օգտագործել նաև հետագա աշխատանքների կազմակերպման առավել արդյունավետ մակարդակի հասնելու համար, և նաև օգտվելով այն առիթից, որ պետական կառավարման համակարգը որևէ կերպ չպետք է ներգրավված լինի նախընտրական գործընթացներում, դա շատ լավ ժամանակաշրջան է հատկապես աշխատելու համար առավել հանգիստ պայմաններում, և հույս ունեմ, որ մեր կառավարության և պետական կառավարման համակարգի հատկապես այն հատվածը, որը քաղաքականացված չէ և չպետք է լինի քաղաքականացված, այս ժամանակը կօգտագործվի այդպիսի կառուցողական նպատակներով։ Իսկ այժմ անցնում ենք մեր այսօրվա հերթական նիստին։ Ավանդույթի համաձայն նախ հաստատում ենք օրակարգը, օրակարգի վերաբերյալ առաջարկներ, դիտողություններ ունեք, չկան, ըստ այդմ քվեարկության է տրվում 2018 թվականի հոկտեմբերի 18-ի կառավարության հերթական նիստի օրակարգի նախագիծ, ովքեր են կողմ օրակարգի հաստատմանը։ Շնորհակալություն, օրակարգը հաստատված է, անցնում ենք չզեկուցվող հարցերի փաթեթին, փաթեթի վերաբերյալ առաջարկներ, դիտողություններ, ելույթներ չկան, ըստ այդմ փաթեթը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ չզեկուցվող հարցերի փաթեթի ընդունմանը, դեմ ձեռնպահ չունենք կարծես, փաթեթը ընդունված է, անցնում ենք զեկուցվող հարցերի քննարկմանը, քննարկում ենք հարց համար 14-ը, գերակա ոլորտում իրականացվող ներդրումային ծրագրի շրջանակներում ներմուծված տեխնոլոգիական սարքավորումները, դրանց բաղկացուցիչ ու համալրող մասերը, հումքը և նյութերը ներմուծման մաքսատուրքից ազատման արտոնությունից օգտվելու համար Universal Closers սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության կողմից ներկայացված հայտը բավարարելու և արտոնությունը կիրառելու մասին կառավարության որոշման նախագիծ, զեկուցող տնտեսական զարգացման և ներդրումների նախարարի պաշտոնակատար Տիգրան Խաչատրյան, խնդրեմ պարոն Խաչատրյան։ Շնորհակալություն, մեծալգու վարչապետ, հարգելի գործընկերներ, օրակարգի 14-րդ հարցով առաջարկում է բավարարել Universal Closers սահմանափակ պատասխանատվության ընկերության կողմից գերակա ոլորտում իրականացվող ներդրումային ծրագրի շրջանակում ներմուծվող սարքավորումները և հումքը մաքսատուրքից ազատելու համար ներկայացված հայտը։ Universal Closers սահմանափակ պատասխանատվության ընկերության կողմից ներմուծվող ապրանքներն օգտագործվելու են ալյումինե կափարիչների արտադրության համար, որոնք օգտագործվում են հիմնականում հանքային և խմելու ջրի արտադրության մեջ։ Ընկերությունը գործում է մոտ 6-7 ամիս, տեղակայված է Կոտայքի մարզում, ծրագրի շրջանակներում նախատեսվում է իրականացնել 2 միլիարդ 800 միլիոն դրամի ներդրում, նախատեսվում է, որ պետք է ստեղծվեն 27 աշխատատեղեր 245 000 դրամի ջին աշխատավարձով, ներկայում այնտեղ աշխատում են 5-6 աշխատակիցներ, հետագայում այդ աշխատակիցների թիվը աստիճանաբար կհասնի 40-ի։ Ծրագրով նախատեսված արտադրանքի ընդհանուր ծավալը տարեկան կկազմի մոտ 1.7 միլիարդ դրամ, որից 750 միլիոն դրամի արտադրանքը կիրացվի Հայաստանի Հանրապետությունում, 480 միլիոն դրամի չափ մոտավոր գնահատականներով կարտահանվի Ռուսաստանի Դաշնություն, մնացած մասը Վրաստան։ Արտոնություն ստանալու համար ներկայացված սարքավորումների և հումքի ընդհանուր արժեքը կազմում է 373
միլիոն դրամ, որից մաքսատուրքի ազատման արտոնության գումարը մոտ 37 միլիոն դրամ։ Խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն, հարցեր չունենք, հարցեր, ելույթներ չունենք։ Ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը։ Դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 16-ը Հայաստանի Հանրապետության կառավարության 2016 թվականի դեկտեմբերի 29-ի թիվ 1363-ա որոշման մեջ լրացում եւ փոփոխություն կատարելու մասին կառավարության որոշման նախագիծ։ Զեկուցող տնտեսական զարգացման եւ ներդրումների նախարարի պաշտոնակատար Տիգրան Խաչատրյան, խնդրեմ պարոն Խաչատրյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, որակարգի 16-րդ հարցով առաջարկում է փոփոխություն կատարել 2016 թվականին Armenian Wine գործարան սահմանափակ պատասխանատվության ընկերության արդեն իսկ տրված արտոնություն սահմանող կառավարության որոշման մեջ ներդրումային ծրագրերի կազմակերպության կողմից նախատեսվում է ընդլայնել նոր սարքավորումների եւ հումքի արժեքը կազմում է մոտ 3-4 միլիարդ դրամ, որից նախատեսվում է կիրառել մաքսատուրքից արտոնություններ։ Աշխատատեղերի քանակը ծրագրով նախատեսված է 144, միջին աշխատավարձը 204,000 դրամ, ընկերությունը փաստացի իրականացրել է 4,737,000,000 դրամի ներդրումներ, խնդրում եմ հաստատել։ Մինչ այժմ հաստատված արտոնությունների գումարը կազմում էր 1.4 միլիարդ դրամի արժեքով հումք և սարքավորումներ, հանրագումարով կկազմեն մոտ 49։ Շնորհակալություն, հարցեր։ Ես իհարկե թեմայի հետ ուղղակի չառնչվել, բայց անուղղակի առնչվով մի տեղեկություն եմ ուզում տալ ձեզ, սարգելի գործընկերներ, նաև մեր հանրությանը։ Ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության գագաթնա ժողովի ընթացքում մեր հյուրերի առանձնապես տպավորել էր հայկական գինին և հայկական կոնյակը, ինչ ինձ համար շատ կարևոր և լավ նորություն էր, որովհետև գիտեք, ներկա էին երկրների ղեկավարներ, որոնք համարվում են գինեգործության համաշխարհային լիդերներ, և մասնավորապես ինձ համար շատ հաճելի էր, որ Ֆրանսիայի նախագահը և Ֆրանսիայի առաջին տիկինը հարկ համարեցին արտահայտվել հայկական գինու և կոնյակի, իհարկե իրենց բառապաշարով բրենդի որակի կապակցությամբ, ինչը իհարկե շատ լավ է, ինչը նշանակում է, և ոչ միայն նրանք, ընդհանուր առմամբ մեր գինիները և կոնյակները շատ լավ տպավորություն են գործել, և ինչը նշանակում է, որ իրոք մենք կարողացել ենք հասնել գինու և կոնյակի արտադրության մի որոշակի ստանդարտի միջազգային, և կարծում եմ իսկապես պետք է քաջալերել մեր արտադրողներին, և նաև կառավարությունը պետք է բոլոր միջոցները ձեռնարկի, որպեսզի մեր արտադրողներին կարողանանք աջակցել նոր շուկաներ մտնելու, նոր շուկաներ ձեռք բերելու գործում։ Իհարկե կարծում եմ, որ այս պահին առավել մեծ խոչընդոտը դրա համար արտադրանքի ծավալներն են, և կարծում եմ, որ նաև այս կարգի ներդրումային ծրագրերով մենք պետք է աջակցենք մեր գինեգործներին և կոնյակագործներին արտադրանքի ծավալները մեծացնելու հարցում։ Չնայած մյուս կողմից կարծես թե մենք կարող ենք միջնաժամկետ հեռանկարում խնդիրներ ունենալ նաև Հայաստանում մշակվող խաղողի ծավալների հետ, և այս առումով կարծում եմ գյուղատնտեսության նախարարությունը պետք է շատ ինտենսիվ աշխատի, որպեսզի մեր երկրում խաղողի այգիների ծավալները, նրանց մշակման կուլտուրան և որակը, ինչպես նաև հակակարկտային պաշտպանության խնդիրը, ոռոգման խնդիրը մենք պատշաճման կարդակի բերենք, որովհետև ակնհայտ է, որ գինեգործությունը շատ հեռանկարային ճյուղ է կոնյակի արտադրության ոլորտը ըստ էության համարում ենք կայացած, բայց այդտեղ էլ ունենք լուրջ պրոբլեմներ, և այդ պրոբլեմները, այսպես ասած, ոչ իրական արտադրանքի սպառումն է և տարածումն է հատկապես Եվրասիական տնտեսական միության տարածքում, այսինքն այն հայկական կոնյակ անվան տակ տարածվող այն խմիչքները, որոնք իրականում հայկական կոնյակ չեն, և այստեղ էլ մենք պետք է շատ լուրջ վերահսկողություն կարողանանք ապահովել մթերման ծավալների առումով, որպեսզի չստացվի, որ
որոշ անբարեխիղճ արտադրողներ այլ երկրներից այլ ծագման սպիրտներ ներկրեն, կամ թեկուզ ոչ հայկական կոնյակի սպիրտ ներկրեն և դա հայկական կոնյակի անվան տակ արտահանեն, ինչը իհարկե բրենդի հեղինակության վրա լրջագույն նեգատիվ ազդեցություն է ունենում։ Եվ ընդհանուր առմամբ իհարկե կարծում եմ սա շատ լավ միտում է, որ մեր այսօրվա կառավարության նիստում ամեն դեպս զեկուցվող մասում մենք հիմնականում քննարկում ենք արտադրությանը վերաբերող ներդրումային ծրագրեր, ինչը նշանակում է, որ ընդհանուր առմամբ մենք մտնում ենք գործարար դաշտի և բիզնեսի հետ համագործակցության դաշտ, այսինքն շարունակում ենք խորացնել մեր համագործակցությունը և առաջիկայում նաև մենք պետք է հարկային օրենսգրքի փոփոխությունների համատեքստում լրջագույն քննարկումներ ունենանք այդ բիզնեսի ոլորտի ներկայացուցիչների հետ և կարողանանք հասնել ըստ էության ամբռնման, թե մենք ինչ քայլերով պետք է գնանք առաջ, որպեսզի ոչ թե տարբեր դիրքերում լինենք, այլ նույն դիրքերում լինենք, նույն խնդիրը լուծելու նպատակ ունենանք, ուղղակի յուրաքանչյուրս մեր գործառույթային դերերի կատարմամբ։ Այսքանը, խնդրեմ հարցեր նախագծի վերաբերյալ, չկան հարցեր, ելույթներ չկան, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված։ Քննարկում ենք հարց համար 17-ը Հայաստանի Հանրապետության կառավարության 2018 թվականի օգոստոսի 9-ի թիվ 891 ա որոշման մեջ լրացում կատարելու մասին կառավարության որոշման նախագիծ, զեկուցող կրկին տնտեսական զարգացման և ներդրումների նախարարի պաշտոնակատար Տիգրան Խաչատրյան, խնդրեմ պարոն Խաչատրյան։ Շնորհակալություն պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, օրակարգի 17-րդ հարցով առաջարկող փոփոխությունն ունի տեխնիկական բնույթ, բայց ըստ էության տեխնիկական է որոշման տեսանկյունից, այն նախատեսում է ընդլայնել այն երկրների ցանկը, որտեղից ներկրվող սարքավորումները շահելու են սահմանված արտոնության շրջանակից, համապատասխանաբար առաջարկում է ծագման երկիր սյունակը, որը այն տեղեկություններից մեկն է, որ ներկրողը տրամադրում է կառավարության արտոնությունից օգտվելու համար, ընդլայնել Ալբանիա, Ավստրիա, Բելարուս, Բելգիա, Բոսնիա, Հերցեգովինա, Բուլղարիա և մի շարք այլ երկրներից ներկրվող սարքավորումների ցանկով, ինչը թույլ կտա ավելի ճկուն լինել և կիրառել ըստ նպատակահարմարության այն հնարավորությունը, որ ընձեռված է կառավարության որոշման տվյալ ընկերությանը։ Արտոնությունների շրջանակը մնում է նույնը, խնդրում եմ հաստատել։ Շատ լավ, խնդրեմ հարցեր։ Հարցեր չկան, ելույթներ չկան, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, քննարկում ենք հարց համար 18-ը, Հայաստանի Հանրապետության և Ճապոնիայի միջև ներդրումների ազատականացման, խրախուսման և պաշտպանության մասին համաձայնագիրը վավերացնելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծի մասին, զեկուցող տնտեսական զարգացման և ներդրումների նախարարի պաշտոնակատար Տիգրան Խաչատրյան, խնդրեմ պարոն Խաչատրյան։ Շնորհակալություն պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, օրակարգի 18-րդ հարցով առաջարկվում է հավանություն տալ համաձայնագրի վավերացման գործընթացին Հայաստանի Հանրապետության և Ճապոնիայի միջև ներդրումների ազատականացման, խրախուսման և պաշտպանության մասին։ Համաձայնագիրը ստորագրվել է 2018 թվականի փետրվարի 14-ին Երևանում, սահմանված են համաձայնագրով Հայաստանի Հանրապետության և Ճապոնիայի միջև ներդրումային գործունեության ընդհանուր սկզբունքները, այն հնարավորությունը ընձեռում հավասարության, փոխշահավետության հիման վրա ստեղծել կայուն, արդարացի, բարենպաստ և թափանցիկ պայմաններ երկու երկրների ներդրողների համար, համաձայնագիրը յուրաքանչյուր կողմի ներդրողին երաշխավորում է լիարժեք պաշտպանություն և անվտանգություն, ինչպես նաև արդար և հավասար ռեժիմ միջազգային իրավունքին համապատասխան։ Համաձայնագիրը ներառում է հոդվածներ ներդրումների նկատմամբ կիրառվող ռեժիմների, չհամապատասխանող միջոցների, ներդրողների մուտքի և կացության, վնասների փոխհատուցման, օտարման և համապատասխան փոխհատուցման, փոխանցումների, ժամանակավոր պաշտպանության միջոցների, վեճերի կարգավորման և մի շարք այլ դրույթների վերաբերյալ։
Համաձայնագրով նախատեսված են նաև ներդրումների ընդհանուր ռեժիմներին չհամապատասխանող, գոյություն ունեցող և հետագայում հնարավոր կիրառելի միջոցներ, որոնք ամփոփված են համաձայնագրի անբաժանելի մաս համարվող երկու հավելվածներում։ Խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն, հարցեր, համեցեք պան Զենալը։ Պան նախարար, այս համաձայնագիրը վավերացնելուց հետո ենթադրվում է արդյոք այլ իրավական ակտերի ընդունում, ասենք ավելի ցածր մակարդակի երկկողմանի պայմանագրերի վավերացում կամ ներպետական այլ օրենքների ընդունում, թե սա ուղղակիորեն անմիջականորեն գործող իրավական ակտ է լինելու։ Անմիջականորեն գործող է, պան Զենալյան։ Հրաման, շրջաբերական, կառավարության որոշում, իրարկումն ապահովելու համար, ոչ գործնականորեն այն տեղայնացնելու հնարավորությունն է։ Կիրառվում է ուղի։ Այլ հարցեր։ Չկան հարցեր, ըստ այդմ դրվում է նախագիծը քվեարկության, ովքեր են դեմ նախագծի ընդունմանը։ Դեմ չկա, նախագիծն ընդունվում է, հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառված է, շնորհակալություն։